Այսօր ուզում եմ խոսեմ նա մասին, ինչին ես ականատես եմ եղել սովետի կործանմանը ու մեր դերը նկարագրել թե ոնց եղավ որ մենք համ սովետը կործանեցինք համ Հայաստանը սկսում եմ մեր զոհված տղերքից, երեխեքից ու այսօրվա ելույթը հիմնականում Գուհար Պապիկյանն եմ Ֆեսյանի ընկերուհին ասեց որ անեմ որովհետև հետաքրքիր է իրանց համար թե սովետը ոնց բարի գնաց ես էլ իր գրառումն է շատ հետաքրքիր է գյուղերում ով եղել է կամ ապրել գիտի որ հենց մի թաղի մեջ շուն սկսում է հաչել այդ նույն թաղի տուզիկները սկսում են հաչի կանել ու որ երկար են տեղում այդ հաչոցները այլ թաղերի շներն են միանում թե բա սրանք որ այսքան հաչում են մի բան գիտեն ու հաչոցն այնքան ուժեղ է բռնում գեղը, որ կողքի գեղից թշնամին մտնում է քնած գյուղացիներին կոտորը մեծ շներին փամփուշտներով շոյում են տուզիկներն էլ մեծ շների տապալումը տեսնելով ինքնավոչիչանում են ու ինքնատապալվում այսպես գեղը վերանում է պատմության գրքերում գրվում է գեղը վերացավ հաչոցից քնածներից էլ ոչ ոք հաչոցի դեմը չառավ Ցերեկը տուն էին պահում, գիշերը հանգստանում էին, որ առավոտելի տուն պահեն, մեռնելու հաջորդ առավոտ պահելու տուն չկար այլևս։ Սա հետ է կապված իմ ասելիքը, մենք մեր մեծ գելերը, հաչացողները, շները, հաչացրեցին մեզ, զբաղացրեցին, մենք մեզ կերանք ոչնչացրեցինք։ Սա իմ հին գրառումներից է, այսօրվա տեքստը հետ կարևոր է։ Առաջները մի հիմարը մի խելոքից հզոր չէր, որովհետև հիմարին պաշտպանողները շատ չէին, ու ի վերջո խելոքը հաղթում էր։ Հիմա նույնիսկ 100 խելոքով մի հիմար չես հաղթի, որովհետև միլիոններով են հիմարի պաշտպանները, ու եթե զոհվես էլ հարց չես լուծելու։ Սա արդեն ֆիզիկական արմագեդոնի հարց չէ, բանականության արմագեդոնի հարց է։ Այս նախաբաններն են, հիմա նախաբաններից հետո գամ ասելիքիս։ Ոնց հասկանում եմ, մենք սովետի կործանման հարցում ամենահիմնարար դերը խաղացինք հայերով, ես ականատեսն եմ եղել դրան մոտիկից, գիտեմ պատկերացնում եմ ինչ ինչոցա, հիմա կներկայացնեմ ինչ հիմնաբանը, բայց ոնց հասկանում եմ, հայերը խաբար չեն դրան։ Իրանք տեղյակ չեն, որ Ղարաբաղյան շարժումը ոնց հրահրեց, դրա կազմակերպիչներ ովքեր էին, ինչու այն կատարվեց։ Հիմա էլ մենք նույն process-ի մեջ ենք, թուրք Նիկոլով ենք դա անում, հիմա էլ Ռուսաստանի դեմ է process-ը գնում, էլի մենք գործիք ենք, բայց այս անգամ արդեն մենք մեր գոյության հարցն է դրված արանքում, որովհետև չեք հասկանում առհասարակ, թե ինչի ենք մասնակցում, մեր միջոցով որպես գործիքի ինչ են անում։ Մենք ուրիշ համար ատվորդ ենք, պլասկագուպսի ենք, չագուջ ենք, քյալպատին ենք, ու այդ բոլոր ֆունկցիաները մենք կատարում ենք միտինգով առանց հասկանալու թե ինչու, ինչ կարաս անես, Աստված մեզ խելք չի տվել, ցավոք, խելք տվածալներ այսօր ինչ էին կալնի, բայց դե հային ոնց կարաս ասես, որ քո պրոբլեմները խելքից են, ոչ թե ճակատագրից, հիմա ուրեմն ես մի քիչ նկարագրեմ, թե սովետի տնտեսությունն ինչ էր, Հայաստանի դերն էլ տնտեսության մեջ ինչ էր, հետո կանցնեմ բունյոթին, թե ոնց բարի գնաց Սովետն ու Հայաստան։ Ուրեմն Հայաստանի տնտեսության ներքին կոոպերացիան նախագծվել, պլանավորվել Մոսկվայում։ Գոսպլան կար, գոսպլանը գծում էր, թե որտեղ ինչ գործարան պետք է կառուցվի, որ գործարանը ինչով է կապված հումքի աղբյուրների հետ, մյուս կողքի գործարանների հետ, ամեն ինչ հաշվի էր առնում։ Այդ գոսպլան կոչեցյալը հայ դեգեներատների ատած ռուսական Մոսկվան սոցիալիստական։ Տնտեսության բոլոր ճյուղերը ֆանտաստիկ ձևով իրար հետ կապված էին։ Աղի ու կրաքարի արկայության հիմքով ում գասեմ Հայաստանին։ Հայաստանում կառուցել էին ռուսները նախագծել կառուցել էին նայրիտը։ Հայաստանում այդ քիմիան չկար, որ հասկանային ինչա նայրիտը ու ինչա նայրիտի արտադրանքը։ Քլորոպրենային կաուչուկը։ Ռուսներն են սարքել։ Նայրիտում աղի էլեկտրոլիզի համար անհրաժեշտ էր հոսանք։
Այդ հոսանքը սարքեսին Սևան հրազդատ կասկադը սարքելով գեսերի գաղափարը առաջ եկավ, այդ բոլորը մի կոնստրուկցիա էր, սովետներ մտածել Սևան հրազդատը սարքել Հայաստանում տնտեսություն զարգացնելու համար, որտեղ պետք է հայերն ապրեին, հո չէին կարա արդեն նոքարություն քրդերի մոտ չէին կարա անեին, պետք է իրանց պահեին։ Իրանց պահելու համար ռուսներն եկել էին, տեսել էին Սևան կա, Սևանից հոսող հրազդան գետը կա, այդ գետը 1000 մետր ընկնում է մինչև Սևանից Երևան, կարելի է գեսեր սարքել։ Նախագծել էին 7 գես, 6-ն է հիմա աշխատում։ Հոսանք ստանալու համար նախագծել ու կառուցել էին Սևան հրազդան կասկադը իր 7 էլեկտրակայաններով։ Հետո ռոբն եկավ, այդ ամբողջը չկարողացավ մի ռուբիլնիկով աշխատող էլեկտրակայաններին, չկարողացավ նվիրեց Ռուսաստանին։ Ասելիք ունեք դրա մասին խոսացեք, թե ինչի Սևան հրազդանը չկարացան հայերն աշխատացնեն, գենիալնի, հանճարեղ ազգը չկարացավ էլեկտրոկայան աշխատացնի։ Ջերմակայանի մասին չեմ ասում, ջերմակայանը կարգին լուրջ բան է, այսինքն աշխատացնելու համար մասնագետներ են պետք։ Էլեկտրոկայանը դրա մոնտաժարած, արդեն դրած տուրբինա, ռուբիլնիկը միացնում ես աշխատում է, դեգեներատը նվիրեց ռուսներին։ Ուրեմն, երբ որ արդեն մի հոսանքը կար, մի քիչ սկսեցին կարբիդի հիմքով կաուչուկի արտադրությունը։ Ոնց էին անում։ Նայրիտում էլեկտրոլիզից քլոր էին ստանում, աղի էլեկտրոլիզից, աղն էլ քարհանգից էր գալիս։ Քարհանգից աղը չէին հասցնում գրուզավիկներով կամ էշերով նայրիտ։ Փորել էին խողովակաշարով աղի հանքից, աղի լուծույթ էին սարքում աղի հանքում, այդ լուծույթը տալիս էին գնում էր հասնում էր նայրիտ։ Այդ լուծույթը արդեն ընդեղ աղի լուծույթը նայրիտում էլեկտրոլիզի էր ենթարկվում, քլորն անջատվում էր։ Այդ քլորը արդեն մտցնում էին ռեակցիայի մեջ ու հետագա պրոցեսներն է ստացվում։ Նատրիումը, որ էլեկտրոլիզ էր տեղնում, նատրիում քլոր, քլորն անջատվում էր, օգտագործում էր կաուչուկի ստացման համար, նատրիումը օգտագործում էր կաուստիկ սոդայի ստանալու համար։ Կրաքարից ուրեմն սինթեզվում էր կարբիդ, կարբիդից ացետիլեն, ացետիլենն էլ հետագա քլորացմամբ ու պոլիմերացմամբ դրանից առաջանում էր կաուչուկը։ Զուգահեռաբար այդ պրոցեսներին նաև ժավել էր գոյանում, ժավելն էլ ժողովուրդը գիտեին նայրիտից ժավելն է մենակ ստացվում, ժավելն էլ օգտագործում էր կենցաղում սպիտակացնան համար, շոր էին լվում սպիտակեսնը։ Կարբիդն էլ ավելցուկը օգտագործում էր շինարարության մեջ։ Հայաստանի բանն էր, քիմիական այդ նայրիտը Հայաստանի ապրուստի հիմքն էր։ Բայց քանի որ նայրիտը գիգանտ էր, այնտեղ կողմնակի տարբեր պրոցեսներ էր հնարավոր անել, օրինակ նայրիտում կառուցել էին օրգանական թթուների ստացման աշտարակ։ Պենտանոլ էին կարծեմ լցնում, թե պենտան էին լցնում, մեջը բենզինի ֆրակցիաներից մեկն է, թույլ ֆրակցիաներից մեկն է, պենտան կամ հեքսանը։ Լցնում էին այդ աշտարակի մեջ, աշտարակից 4-5 տեսակ օրգանական թթուներ էին ներքևից հոսում։ Այդ բոլորը վաճառվում էր Սովետում։ Նաև կար ուրիշ գործարաններ կային, օրինակ պոլիվինիլ ացետատը, պլաստմասաներ էր արտադրում։ Ու դրա արտադրանքն օգտագործում էր կաբելի գործարանում, հայկական պղինձից ստացվող լարերն էին պատում դրանով, պղնձալար էինք ստանում, որը դրսից պատված էր։ Լարերն էլ գնում էին հայաստանյան հաստոցների ու էլեկտրաշարժիչների արտադրությանը։ Ես մենակ մի օղակ եմ կկարում։ Ցանկացած գործարան, որ վերցնեք Հայաստանում, այն ժամանակվա 1500 գործարան ունեինք։ Դրանք բոլորը ուրիշների հետ կապված էին։ Հենց նրանց ոչ մի արտադրություն չկար։ Նույն տիպի կոոպերացիաներ էին բոլոր ասպարեզներում, իրար էին կապված Կիրովականի քիմիական կոմպլեքսի միջի գործարանները, Զանգեզուրի կոմբինատները։
Միայն պղնձի մեջ եղած ոսկու ու արծաթի կորզումից ու արտահանումից Հայաստանը փակում էր մաքուր ռաֆինացված պղնձի արտադրության բոլոր ծախսերը։ Դե ես ֆինալեն եմ խոսում ներկա սերնդի համար, իրենք իսկ գիտեն թե ռաֆինացված պղինձն ինչ է, էլեկտրոլիզն ինչ է, արտադրն ու ոսկին որտեղից Հայաստանում, դրանք ոսկու հանքերից չէին, դեգեներատներ, դեբիլներին եմ ուղում ասածս։ Պղնձի մեջ ահռելի քանակով արծաթ ու ոսկի կար հայկական պղնձի մեջ։ Դրանք բոլորն իրար հետ էին ստացվում, բայց հետո անջատվում էին ու ռաֆինացման process-ում այդ ոսկու արծաթի գինը արդեն փակում էր բոլոր ծախսերը։ Իսկ մենք այդ հանքերը վերածեցինք գրուզավիկով ծախվող հանքաքարի հայ հանճարների շնորհիվ, ռուսատյաց աննասունների շնորհիվ։ Կողքից այնքան էր, երբ որ Լարազան կասկադը սարքեցին էլեկտրաէներգիայի ավելցուկ եղավ, ասեցին ինչ անենք, որ այդ էներգիան ծախսենք, ալյումինի գործարանը սարքեցինք։ Ու կառուցել ենք ոչ թե հումքի արկայության, այլ էլեկտրաէներգիայի ավելցուկի պատճառով։ Հետագայում ալյումինի գործարանը դառավ հայ էկոլոգների համար սատկացնելիք մի բան։ Չէ, թույնում է մեզ, ստորանդեղից դուրս գալիս։ Իսկ թե ինչ էր մեզ տալիս, ոչ մեկի վեճը չէր։ Հիմա անգործարան անհաց նստած եք, դրա համար այսօր եք։ Դրա համար աճել է ջահելություն, որը ոչ մի բանից գաղափար չունի, բացարձակ տակետ։ Հայաստանում ներքին կոոպերացիայի հիմքով գործող 1500 գործարան կար, որոնք բոլորը նախագծվել էին Մոսկվայում, որովհետև մերանք այդ ուղեղը չունեին նման կոոպերացիա կազմակերպելու համար։ Կորսիկի ցեխից էին հայերը, որ մի բան չկարացան սարքեր։ Ու բոլորն էլ իրար հետ այս կամ այն կերպ կապված էին, մի դեպքում հումքային կապվածությունների պատճառով, մյուսում կենտրոնացած աշխատուժի օգտագործման համար, երրորդում ինչ-որ ավելցուկներ կային, ոնց որ ասեցի էլեկտրաէներգիայի ավելցուկով ալյումինի գործարանին սարքել։ Ալավերդիում էլ մաքուր պղնձին, ոսկուն ու արծաթին զուգահեռ ահռելի քանակի ծծմբացություն էին ստանում։ Գիտեք թե, որտեղ պղնձը գտնվում է պղնձի սուլֆիդի ձևով հանքաքարը։ Երբ որ պղնձը հանում է, սուլֆիդը մնում է։ Այդ սուլֆիդը պետք է ինչ-որ միտեղ օգտագործես, մենք սարքում ենք ծծմբացություն։ Այդ ծծմբացությունը օգտագործում էր աշխարհով մեկ ամենահիմնական նյութերից մեկն է։ Օրինակ Հայաստանում մելիորացվեցին Արարատյան դաշտի աղակալած հողերը։ Դե հայը որից իմանա, որ տես բանա տեղի ունեցել, որ սովետը Արարատյան դաշտի հողերը հետ ա բերել։ Կորած մեռած հողերը։ Հայկական տնտեսության ավելման մասին պատմելիքս հարյուրավոր էջերի նյութ է։ Ես էլ դրա գիտակը չեմ, բայց ինչ նշել եմ վերը կարող եք ստուգել նույնիսկ ինտերնետում։ Եթե իհարկե այդքանը չալարեք, մինչև իդեպ ինձ հիմա նայող մի մնակընկերներս են մնացել, դրա համար քփուրները ձեր վրա մի վերցրեք։ Ում որ քրվում եմ արդեն անջատվեք գնացել է։ Սովետն էլ հիմնականում մենք քանդեցինք Հռոյի ծախված KGB-ի ու մեր տգետ դեբիլների ջանքերով։ Շատերը չգիտեն, շատերը որն է, մարդկանց 99 ու 90%-ը չգիտի, որ Սովետը կործանվել է Հռոյի միջոցով, որը KGB-ի մարդկանց էր կաշառել։ Ու KGB-ի այդ կարևոր թևը դառավ Հռոյի ֆիլիալը։ Մինչև հիմա այդ մասին չի ասում։ Ոնց արեցին դա։ Երկու գործոնով, նայրիտը կանգնեցնելով ու աբխազական երկաթուղին կանգնացնելով։ Երկաթուղին Հայաստանում կանգնացնելը դժվար էր, Խանդիլյան սպանեցին, բանարեցին, բայց դա չստացվեց, դե հետո էր իհարկե։ Բայց բանը երկաթուղին փակեցին 89 թվից Աբխազիայում էլ այդ բաները ազգայնական շարժում ծավալվեց, նրանք էլ փակում են երկաթուղին։ Ռուսաստանը Անդրկովկասին փակող երկու տեղից երկաթուղի կար։ Մեկը Կովկասյան ուղին էր, մյուսն էլ Բաքվով էր։ Բաքուն ինքն էր ռեգուլերովկա անում, ինքն էր երկաթուղուտերը, այնտեղ պտրակացնել պետք չէր, Բաքուն արդեն ինքնանում էր սովետի դեմ հնարավորը, բայց այս կողմից վրացական կողմից Աբխազիայում պետք է ռեգուլերովկա ու աբխազական շարժումն սկսվեց Վրաստանից անջատվելու։ Նրանք էլ չգիտեմ ինչի երկաթուղին փակեցին, մինչև այսօր փակա։ Ու հայկական ղեկավարությունները 91 թվից սկսած ոչ մեկը այդ հարցը վրացիների չքննարկեց, թե տղեկ մենք այս երկաթուղին ենք փակ պահում։ Մի հատ բացադրեք, մենք ինչի ենք փակ պահում։ Փակ էինք պահում, որ Հայաստանը կորցանեին։
Ուրեմն շարունակեմ, Նայիրիտի կանգնեցումն էր պատճառը, որ սովետի գործարարները կանգնեցին։ Այս մասով ես անձամբ գիտեմ ինչն ինչոցա։ Ուրեմն ջահելությանը տեղեկացնեմ, որ 88 թվականի դեկտեմբերի 7-ին հայերը միտինգներ էին անում, թե ամսի 10-ին հիմնականում, դեկտեմբերի 10-ին է դրանք կուլմինացիայի հասան, թե այս երկրաշարժը Գարբաչն էր կազմակերպել հայերի դեմ, որպեսզի Ղարաբաղյան շարժման դեմն առնի, դրա համար միտինգներ սկսեցին ուժեղ ռուսների դեմ, ռուսներն էլ բանդարկեցին Ղարաբաղ կոմիտեին, դեկտեմբերի 10-ին, բոլորին տարան Մոսկվա, երկու բանտում պահեցին, Լևոնն ու ինչ-որ ուրիշ մեկը չեմ անում, մի բանտում էին, մնացածը մի ուրիշ բանտում էին, Լևոնը երևի բավական արդեն ամեն ինչ արել էր ոնց որ պետք է, բայց այնտեղ հատուկ իրան մշակեցին էլ։ Բանդից ազատվեցին տղեկը 89 թվականի մայիսի 31-ին, մենք գնացինք ժողովրդով դիմավորեցինք իրանց, որ բանալեցինք ու քանի որ Լևոնի վիզն էլ կապած էր իբրե ինչ-որ պրոբլեմ ուներ, բազի եղինակոկ էր ինչ էր աճել, չեմ անում այդ տոշնի, տարան առոք-փարոք ֆիզիոթերապիայի ինստիտուտում պարկացրեցին այդ տղեկին, որ բանդից հետո ապաքինվեն, ես էլ իրանց հետ մոտ էի, ոչ բոլորի հետ, գնում էի իրանց տեսակցության, գնացի մի օր էլ այդ հունիսի սկզբներն էր, Սամսոնի հետ էի մոտ, Սամսոն Ղազարյանի, ասում Սամսոն ոնց եք ինչ եք բանման, դա ասում հեսա միտինգներն եք սկսում, բայց ասում չեմ անում, կարդամ։ Զարմացած ինձ էր դիում Սամսոն Ղազարյան, թե չեմ հասկանում, թե ինչ է կատարում, Լևոնն ասում էր Ղարաբաղի հարցը հիմա փակում ենք, հուպ ենք տալիս Նայիրիտը փակել։ Ու միտինգները հեսա սկսում ենք Նայիրիտը փակելու թեմայով։ Ինքսը զարմացած էր։ Սամսոն Ղազարյանին երևի քշերն են հիշում, ինքը հիմնականում միտինգների բաններ, այնց ապահովողներ, կազմակերպիչներ, նվիրված շատ լավ տղա էր, մահացել է։ Վերջում մառնելուց առաջ իշքան գիտեմ շոֆերություն էր, որ ողջ մնա։ Նայիրիտը մոնոպոլ արտադրանք էր տալիս, վերևում ասել եմ, ու սովետական մոտ 1000 գործարանների իր արտադրանքը մատակարարում էր։ Նու 1000 գործարան սենց ասեմ, 1000 գործարան Նայիրիտի արտադրանքից առաջնային կամ երկրորդական կախում ունեին, ասենք թե Նայիրիտը գնում էր ջերմադիմացկուն բաների, ռեմենների, այտենց ռեզինների արտադրության համար, դրանք էլ ասենք թե գնում էին մեքենաշինության մեջ մատորների աշխատացնելու համար։ Նայիրիտի արտադրանքը հենց այդ գործարանին չէր մատակարարում էր այդ ռեմեններն արտադրող գործարանին, բայց ռեմենը եթե չէր արտադրում, գործարանն էլ մեքենա չէր, տրակտոր չէր կարող արտադրել, հասկանում եք։ Հնարավոր էր կաուչուկ առնել աշխարհում 3-4 գործարան կար, ճապոնացիք էին դրան առաջավոր, անգլիացիք, մի երկու տեղ էլ այդ գործարանները կային, բայց սովետը քանդելու վրա էին նրանք նստած ու նրանք չէին մատակարարի Նայիրիտի արտադրանքը Ռուսաստանին կամ Սովետին, որպեսզի իրանք կարողանային այդ սկզբունքային բացը փակեին։ Քլորոպրենային կաուչուկը դա հատուկ տեսակի կաուչուկ է, որը արտադրում այդ քրիտիկական կետերում է օգտագործվում։ Դրանով էր Նայիրիտի արտադրանքը շատ կարևոր։ Ջերմադիմացկուն, յուղադիմացկուն ռեզինների մեջ էր օգտագործվում։ Ու այտենց որ վերցնենք մոտ սովետական 1000 գործարան կախված էին Նայիրիտի արտադրանքից։ Մոնոպոլ էր Նայիրիտը։ Ու երբ որ աբխազական երկաթուղին էլ փակեցին, Նայիրիտն էլ կանգնեցնում էինք մենք, բացում, կայնացնում, Նայիր բացում, կայնացնում, այտենց պրոցեսեր, Սովետը մտավ արտադրական կոլապսի մեջ, սկսեցին բոլոր գործարաններ կանգնել, որտեղ այս կամ այն չափով կախված էին այդ ընդամենը ռեմեններից։ Ու չարտադրելու բանվորներին փող վճարել չկարողանալու պատճառով ինֆլյացիոն սպիրալը սկսվեց ու Սովետը կործանվեց։ Հայ հանճարեղ ազգ, եթե դու այսքանը չգիտեիր, իմացի։ Եթե կարծում ես, որ ես դեբիլ եմ, շանթին պետք է լսես, որը ինձ քրփելով ազբաղված, 2 միլիոնով,
ու իրան համարես հանճար, որը հանճարեղ տղա է, սովետը քանդողներից մեկն է։ Հայաստանը կործանող հիմնականն է ինքը։ Դուք կարծում եք Լևոնն է Հայաստանը կործանել։ Ոչ։ Հայաստանը կործանել են հակառուսները, որոնք մարդկանց սարքեցին հակառուս։ Դրանից օգտվեցին առաջի դեմքերը, որոնք իրաց էսպիտեղ դրած իբրեթե թակավորություն էին անում։ Արդյունքում մեզանում երկրիտեր դարան պլինտուսի տակի ես խավարասերները, հակառուս քանդարար տգեց սրիկա ճիվաղները ու ինչ կարաս անես։ Այսքան ես պատմեմ, որ ես կարդացող մի բոլջահայլությունը գոնե տարական պատկերացում ունենա մեր անկախության մասին։ Հիմա հետ գնամ, թե ինչի այս ձևով եղավ։ Չկարծեք, թե Ղարաբաղ կոմիտեով սկսվեց մեր տհասությունը։ Զարոբյանից հետո մենք մեր լիդերները հայկական միջավայրի ծնունդ են եղել ու նույն դեգեներատներ են եղել։ Ես Մոսկվայում եմ սովորել որպես ասպիրանտ, որպես դիպլոմնիկ գնացի սկզբից 5-րդ կուրսի ես Մոսկվայում սովորեցի։ Մեր կաֆեդրայի վարեշն ասեց Մոսկվայում մի տեղ կա ասպիրանտուրայի կարող է ուզենաք ուզողալնի դասի ժամանակ էր ասում։ Ասեցի ես կուզենամ։ Ասեց բայց այնտեղ հանրակացարան բան չկա, կարաս այնտեղ տեղավորվես։ Ասեցի կփորձեմ։ Եկա Մոսկվա, հորս ծանոթությունների միջոցով մի հանրակացարանում տեղավորվեցի, զորով շարով հայտարակ։ Այդ սենյակում 10 հոգի էին ապրում այդ հանրակացարանում, աղքատների համար էր, անծանոթների համար։ Կար ասպիրանտական հանրակացարան, այնտեղ հնարավոր չեղավ, դե դիպլոմնիկ էի, այդտեղ ապրեցի, իսկ ասպիրանտական հանրակացարանի հետ կապեր ունեի, գնում գալիս էի։ Ուրեմն ասեմ, հետագայում երբ որ ասպիրանտ դարձա Մոսկվայում, ասպիրանտական հանրակացարանում ինձ պաշտոնական տեղ տվեցին։ Հանրակացարանում այդ իմ սովորած տարիներին կար մոտավորապես 10-15 հայ։ Պատահաբար Մոսկվա հասած ինչ-որ տղեկ էին, իրար հետ մոտիկություն էլ չունեինք, որ ասեմ։ Կար մոտավորապես մի 30-40 վրացի, այն ժամանակ Շվարնաձեն բանի Վրաստանի կենտկոմի քարտուղարներ, Ալիև Հերնել բանի, Ադրբեջանի։ Բայց մի 100-120 հոգի էլ ադրբեջանցի կար հանրակացարանում։ Հարաբերակցությունը տեսակ 10 հայ, 40 վրացի, 100-120 ադրբեջանցի։ Այն ժամանակ Հայաստանը 2.7 միլիոն էր երևի, Ադրբեջանը երևի մի 5 միլիոն էր, ասենք թե լավ թող երկու անգամ շատ ունենար, 20-30 հոգի թող ունենար։ Բայց Ալիևը դասավորել էր, բերել էր կրթում էր իր ժողովրդին։ Այդքան մարդ էր սարքում, մինչև հիմա էլ ադրբեջանցիք Մոսկվայում մեծ քանակ են կազմում կուրսում ստացողները, Հայաստանում ռուսերենը բան էր, երրորդ սորտի լեզու էր համարում, հայերը ռուսերեն չգիտեին, Բաքուն ռուսալեզու էր, վրացիք էլ բաց չէին ռուսերեն խոսում, մենք տենց էլ անլեզու մնացինք։ Հետո երբ որ ես ասպիրանտուրան ընդունվեցի, ընդունելուց հետո ստացվեց, որ ես կես տարի ուշացա գնալուց, պրոբլեմ կար մեր լաբորատորիայում, ուշացա, ինձ կես տարի ուշ վերցրեցին հաշվի, այդ պատճառով պետք է ես վերջում կես տարի ավել սովորեի, բայց Հայաստանում թոշակս կդրեցին։ Հելի ծանոթներով, բաներով, զորով, շարով, խնդրելով, աղաչելով մի կերպ կարողացա այդ կես տարվա այդ շեղումը տեղը բերեմ, բայց մեկը փողը չտվեցին։ Իմ հաշվին սովորեցի։ Մի քիչ ստեղից Հայաստանից օգնեցին տարբեր ձևերով, բայց էլի ծանոթներով։ Ինչ եմ ուզում ասեմ, հայերը իրանց կադրերին չէին պատրաստում։ Վրացիք ու ադրբեջանցիք սարքում էին, մենք չէինք սարքում։ Հանրակացարանի մեծ մասը Ղազախստան, միջինասիական հանրապետություններից էին։ Այդ հանրակացարանը մոտ 700 տեղանոց էր, ասեցի մի 150-ը Ադրկովկասը ստացվեց, մնացած 500-550-ը հիմնական միջինասիայից էին։ Թուրքերը գալիս էին կացվելու, մեզ չէր կարելի։
Մենք հանճարեղ ենք են գլխի, շիրակացու սերունդն ենք, ինչի մասնա խոսքը, Վիկտոր Համբարձումյանի։ Հիմա հետ գամ Ղարաբաղյան process-ի սկզբին։ 1987 թվականի աշնանը, երբ որ հələ ոչ մի Ղարաբաղյան process չկար, Հայաստան եկավ Լենինգրադից մի կին, անունը Մարինա Ֆյոդորովա։ Այս կինն եկավ Հայաստան ու սկսեց հավաքներ կազմակերպել Հայաստանի էկոլոգիական սարսափելի հարցերի մասին։ Նայրիտը մեզ սպանում է, ատոմակայանը հեսա կկործանվի ու Հայաստանը ատոմային ռումբի պայթյունից կվերանա։ Այս թեմաներով ճարտարապետների տանն էին հավաքվում, ես էլ էի ներկա, առաջի ելույթը Նայրիտի թույնների մասին էր, խոսեցին հայ հիստերիկներ, այդ կինը խոսեց, թե դուք չեք հասկանում, թե Նայրիտ ձեզ ոնց է թույնում, նոյեմբեր ամիսն էր 87 թվականի, հələ Ղարաբաղյան շարժում չկար։ Առաջի շաբաթվա մեջ էր այդ խոսակցությունը, նստած լսում եմ ձեն չեմ հանում, երկրորդ խոսակցությունն եղավ, թե ատոմակայանը սարքած է բանի վրա, ճեղքվածքի վրա, գեոլոգիական, երկրաբանական, մի փոքր երկրաշարժ եղավ տրակելու այդ գործարանը Հայաստանը կվերանա, դուք վաբշի բեխաբար նստած եք ստեզ, Հայաստանը վերանալու է, դահլիճում սենց շարմացած նայում ենք, հիստերիկները նորից գորգռում են, ատոմակայանը փակել, Նայրիտը փակել, երրորդ խոսակցություն, երրորդ օրնա խոսում են, Կարեն Սիմոնյանը վարողն է, այդ կինն էլ հիմնական խոսացողն է, Լենինգրադից եկե մեզ սովորացնում է, թե մենք ինչ սարսափելի վիճակում ենք։ Երրորդ խոսակցությունն եղավ, թե Նայրիտում բանը Եղվարդի ջրամբարն եք սարքում, Եղվարդի ջրամբարը դուք չեք հասկանում, թե ինչ եք անում։ Եթե այդ պատնեշը տրակեց, ջուրը կգա Երևան կլցվի ու Երևանը կվերանա։ Դա ես ասեցի, Կարեն, հələ ստոպ։ Այս կնիկը քարտեզին նայած կա, որ եկել է մեզ այս վիճակի մեջ է կողել։ Հարգելիս, դու խաբար ես, որ բանը Եղվարդը Երևանից բարձր ընդամենը 200 մետր։ Բայց եթե այդ ջրամբարը ատոմային ռումբով տրակի, այդ ջուրը Երևան չի գալու, լսվելու է քասախ, գնա հասնի ձորերը։ Այս ինչեր ես դուս տալիս դե։ Կողքից գորգռոցն սկսվեցին, բերանը փակեցին։ Բայց մինչև այդ այնտեղ հայ էկոլոգները խոսում էին տարբեր բաներից եւ այլն, թե հեսա Ղարաբաղյան շարժումն ենք սկսում տղեկ։ Բա այն միջանցքում կայնած մեր տղուն ճանաչում ես, մեկ Խաչիկ Ստամբոլցյան ինձ մոտեցավ, ասում եմ ով է, ասում է հայ ազգային հերոս է, ասում եմ ով է ես հերոսներին տենց լավ տոշնի չգիտեմ ինչ արել, Իգոր Մուրադյանն է, Իգոր Մուրադյանը պատի տակ սենց ինքն էլ մի քիչ բանով էր, կոզիկ էր, գարբատի էր, կանգնած էր, ոչ մեկը ոչ մոտենում էր կողքը մարդ չկար, կտենաս թե ինքը ինչ տղա է։ Ես պատմեմ նոյեմբերի կարող է վերհետել դեկտեմբերի պատմություն։ Դեկտեմբերին վերջերին կայացավ Ղարաբաղի Գերագույն խորհրդի որոշումը անջատ բանի մասին, անկախության մասին, թե միավորվելու մասին, փետրվարին սկսեցին միտինգները։ Փետրվարի 19-ին առաջին միտինգները 200-300 հոգի էին, ես լսել եմ որ միտինգ կա, գնացի միկրոֆոնը ես վերցրեցի, խոսեցի, թե ժողովուրդ ես ինչ ենք անում, հələ մի հատ հասկանանք ինչ է կատարում։ Այս սովետը KGB-ն սաղ մեռած են, դուք ստեղ ազատ եկել ենք, մենք ինչ-որ միտինգ ենք անում, կողքից միլիցիքը բան էին արել, կապել էին, չէին թողում օպերայի հրապարակ, բայց պրոսպեկտի կողմից հնարավոր էր մտնել։ Ասում եմ, հələ մի հատ հասկանանք, ես ինչ է կատարում, ես ինչ process է, շրախ, մեջքիցս տավին, միկրոֆոնը այդ բարձրախոս են ձեռով բռնվողներից, մեգաֆոններից էր, առան ուրիշը խոսեց։ Երկրորդ օրը նույնը կատարվեց, էլի ես գնացի իմ նույն հարցով, էլի տավին միկրոֆոնը ձեռից սառան, մեգաֆոնը ձեռից սառան, երրորդ օրն արդեն լիքը մարդ կա, երևի մի 10,000 հոգի կլինի, արդի 20-21-ն է։ Արդեն չես կարամ մի անաս միկրոֆոնին, արդեն ծրծամտվել են, միտինգները արդեն կազմակերպում են, Վաչե Սարուխանյան կար, հիմա ստեղ ոսկերի չա, միկրոֆոնն ինքներ, տերնինքներ, ինքներ Կուրտ Մասավիկ ամասնագիտությամբ, վերցրեց միկրոֆոնը, իսկ հիմա միկրոֆոնը կտամ հայ ազգի Անդրանիկին այսօրերի, Իգոր Մուրադյանին, Իգորն եկավ, գարբաչ մեր քրվեց,
Ալիևին մեր քրֆելուց բացի ուրիշ ոչ մի բան չարեց, միկրոֆոնը շպրտեց գնաց, հաջորդ օրերին միլիոնով մարդը կայնացեր։ Ով սկսեց այս գործը, ինչ եք կարծում, Մարինա Ֆյոդորովան ինչ գործ ուներ Հայաստանին հայերին բացադրում էր էկոլոգիական շարժումը, Նայրիտը, ատոմակայանը, վերջում էլ բան չկստավ Եղվարդի ջրամբարերը, պետք է տրակասնեի, որ մեծ գործ անել։ Մինչև էլ ուրիշ տեղերում էլ էր, օշում էր եղել ազգամիջյան բախումներ, Միջին Ասիայում տենց բաներ էին տեղի ունեցել։ Քսեր պետք տալ ժողովրդին, որ իրանք քանդեն, երգիրը կործանեն։ Ու իրանք միայն մեզ կարողացան այդ process-ին միացնել։ Մենք քանդեցինք մեզ, թուրքերն այդ ընթացքում հանգիստ, Սումգայիթը շատ ավելի մեծ հզոր կենտրոն էր, Սումգայիթում մի օր ոչ մի բան չեղավ։ Թուրքերը ոչ մի միտինգ չարեցին, ոչ մի ապստամբություն սովետի դեմ, ոչ մի բան։ Իրանք կրթվել էին ռուսական միջավայրում, մերպես ռուսներին չէին հատում։ Մինչև այսօր էլ Ալիևը Պուտինի հետ շատ էլ բարիշ է։ Իսկ մենք Նիկոլ ունենք դեգեներատ, որը Պուտինին չընդունեց, Սաղորը կռիվների մեջ է ու Պուտին քրֆելի է, թիմն էլ միայն Պուտին քրֆելով զբաղված։ Ոնց բացադրեց հայությանը, որ լսեք, մենք պատմական դեբիլիզմ ունենք։ Հասկանում ես, այն որ Մանվելյանը նստած ես իմ ֆրանսիաներից հայագովում ու ձեզ Սարկումը աշխարհի հանճար չի նշանակում, որ դուք հանճար եք։ Դուք դեգեներատ եք, մինչև այսօր իշխանություն չունեք։ Միայն տականքներն են ձեր իշխանություն։ Սրա վրա չգիտեմ ինչ հիստերիա կբարձրանա, ինչ քֆուրներ կգան եւ այլն։ Բայց մի բան կարամ ասեմ։ Այս տգիտությանը վրա պետք է տրվի։ Չի կարելի գենոցիդվելու չհասկանալ։ Դար թե ով գենոցիդեց, ինչի գենոցիդեց, որն էր գենոցիդի պատճառը։ Մինչև այսօր էլ չեք հասկանում, որ Հայաստանը բերում է Թուրքիան ու Ադրբեջանը, լսեք, Անգլիան ստեղ գործ չունի, Թրամփը ստեղ գործ չունի, Թրամփը մանա, պատեհապաշտա տեսավ ստեղ, ընկած process կա Նոբելյան մրցանակի համար, այդ համ ասեմ բարի շեկարա։ Լսեք, Թրամփը Հայաստանը մի մատ չի կարա շարժի, թուրքերն են ստեղ ամեն ինչ անում։ Հասկացեք, Պուտինն ստեղ ոչ մի անելիք չունի, չի կարող անի, որովհետև Պուտինն ինքը շավկա է։ Ինքը նույնը այդ KGB-ի մեջ է եղել, որը սովետը կործանեց։ Հենց հիմա ինքը զբաղված է արևմուտքին սպասարկելու, որովհետև Ուկրաինան Ռուսաստանի հերն անիծում է Զելենսկու միջոցով։ Հրյա Զելենսկին Ուկրաինայի վարչապանն է, տերն է։ Սկզբնական, երբ որ դրանք եկան իշխանության, вообще ոչ մի ուկրաինացի չկար, մինչև հիմա եվրեյ են։ Կալամոյսկին եվրեյ է, իրենց բոլոր հարցերը եվրեյներն են լուծում ու եկել սովետի դեմ, ռուսների դեմ վրացիք։ Լավ, երբ եք դուք կարողանալու sense մի քիչ հերվից հարցերին նայել, քարտեզով հասկանալ հարցերը, տնտեսությամբ, ինտերնետի դարա, մտեք, տեսեք, աշխարհն ինչի վրա է։ Հիմնական աշխարհի քոքերը որոնք են։ Լավ չգիտեք, որ Նայրիտը քոքա, որ ծծմբական թթուն քոքա, որ պաղինձը քոքա, ոսկին արծաթը ոնց են ստացվում։ Ոչ մի բանից գաղափար չունենալով դուք մեր տերն եք ու լսում եք միայն տգետներին, դեգեներատներին, դպրոց չավարտած անասուններին։ Ես Գոհար Պապիկյանի խաթեր խոսեցի, գորգռացի, արդյունքը 0 է ալնելու։ 0-ից ոչ մի միլիգրամ ավել չի լինելու, որտեղ հայրն արդեն սարսափելի է կործանված։ Ու մի ուրիշ բան էլ, հիմա 5 հոգի 6 հոգի են նայում, այդ 5-6 հոգուն մի բան եմ խնդրում։ Լսեք, խեք ինձ նայում մինչև վերջ, դուք էլ մի նայեք, որ նայում եք մի գործ էլ դուք արեք, ոչ մի բան չեք ուզելու անեք մարդ, բանի քաղաքագիտական վերլուծությունների կոնկուրս հայտարարեցի մի հոգի ներկայացրեց մի հատ հայտ, այդքան հանճարեիք ներկայացրեիք խեղտվեի ես տակը, ճկրեի, խոստացել էի, աշխարհն էսա տրակելու ասենց, ըստ որում այս ճակոցը մեր վրով է նկարած, պատահական են նկարել այս ծևի,
բայց ամեն հարցում չի կարելի, ամեն այս հարցում առաջինը չի կարելի լինել։ Մենք ոչ մի նորմալ հարցում առաջինը չենք, միայն այս հարցերում ենք առաջինը։ Դրա համար համեստացեք, կարող է ձեր մեջ դեռ մի 10-20 հոգի խելք գլխին մարդիկ կան, այդ խելք գլխին մարդկանցով կարգի հրավերեք դեգեներատներին։ Այս Պապիկյանի գրածը կարևոր բան է։ Այդ մեջ շները, որոնք ձեր մեջ հաչում են, դրանք շունչ են, դրանք հայվան են։ Մենք կարգին հաճեցող շուն էլ չունենք։ Դեբիլների հավաքածուի մեջ ենք։ Այսքանը ինձ թվում է շատ խոսացի։ Ավելորդ շատ բան ասացի։ Այսքանն էր։